Քյասարելի քերակին դա։ Քյասար չեմ ուզում։ Anyway, քյասար, հայերեն խոսիր, հայերեն, ոչ մի բառդ հայերեն չէր։ Ով է հայերեն նորմալ խոսում։ Պարքևը մաքուր հայերեն է խոսում, մաքուր։ Արտակ նայ, մեր ընտանիքը նորմալ ընտանիք է։ Պապաս էլ, մեծ աղբերս էլ, կարծում եմ ես էլ։ Բայց մյուս աղբերս մի քիչ սխալ քայլեր արեց։ Այ հիմա քո կարծիքով որն է սխալը։ Մենք ենք աչքաթող արել, թե ինքն է այդ ընտրությունը արել։ Այստեղ ավելի շատ ես ուզելու, որտեղ գիտես, որ ուզածի ժամանակ չես կարող գնաս ու առնես։ Ես կոնֆյուժն եմ արջան։ Եթե մտքից մի բան դնեմ, ձև չկա որ չանեմ։ Մենակ իսկականից ուզում։ Լսե, էլ հարց չեմ տա, գիտես, մեկը իշքան հարց տամ, բդի լավ կողմերս ես։ Հələ միանում ինձ իսա տեղեն ես թերություն բան չունի։ Ունի։ Հələ սա։ Մինիմում 4 երեխա է ուզում, մաքսիմում 8, էդի նորմալ է, էդի թերությունը։ Ողջի ջան, դի գիտես ինչ հրաշք է, դի մենակ դու բդի կրնանաս այդ կաներ երեխեն Ես հաստատ չէ։ Լավ, գիտես ինչ կմտածեմ կսեմ, կես ռալդոր այդպես լավ մարդ է, իրանք էլ այդպես կամպենի ունին, էլի իմպորտ-էքսպորտ կսեմ, չբարնեմ իրանց հետ գործենեմ, հա? Կարաս, պապ ջան, բայց քեզ խնդրում եմ։ Ինչ? Ինչ էլ անես, ոնց անես, նենց արա, որ ես հանգարց 2 քարի արանքը չմնամ։ Վայ։ Ամեն դեպքում, ինչ ելնի, ես միշտ քո կողմն եմ։ Բայց խնդրում եմ, էլի իսկականից, պապ, էդի նենց բան մոմենտ ա, որ հանգարց չնեմ։ Մի մետաձե աղջիկ ջան, ես կարող է պադայի, պես տղա եմ, որ դու ինձ վատ զգաս։ Մեր ջան եմ պես հոգրած եմ, քունս կտանի, էլ մի ադեմ աջալ եմ, բեքից վերես էլ քիչմ քնիմ։ Էլի մեր տան գործում եմ, օխ։ Ես եմ բալես։ Ինչ ես անում ստեղ, մամ։ Ես վախենում եմ քեզ համար, բալես։ Վտանգավոր խաղերի մեջ ես մտել։ Ստի վրա կառուցած երջանկությունը նման է ավազի վրա կառուցած տան։ Կփլվի մի օր։ Հեշտ ես ասում, մամ։ Մոռանում ես, որ ես մենակ եմ ու ոչ մեկ չունեմ։ Դու մենակ չես, աղջիկս։ Դու հայր ունես, որին վռնդեցիր ու չընդունեցիր։ Ինձ մեղադրում էր քո մահվան մեջ։ Ես ոնց կարայի քեզ սպանեի, եթե ես քո մահվան ժամանակ ջելում էի։ Դու մեղավոր չես, հայրդ ուղղակի մենակ է։ Դու միակն ես, որ նա ունի։ Ես իրան չեմ ների, մամ։ Ինքը քեզ փոխեց փողի հետ։ Գիշեր ցերեկ ստիպում էր, որ աշխատեիր, իսկ դու չէիր ուզում։ Հայրդ ուզում էր, որ լավ ապագա ունենաք։ Ինքն էլ էր աշխատում առանց ձեռքերը ծալելու։ Ու ինչ ստացվեց։ Հիմա եղբայրս լավ ապագա ունի, գերեզմանում ոչ մեկ իրան ձեռք չի տա։ Մնում է մենակ իմ ապագան։ Դարձել ես չար, փոքր ժամանակ այնքան բարի էիր, նույնիսկ կիսում էիր բոլորի հետ քո վերջին գաթան, նույնիսկ եթե քեզ փշուրները մնար, իսկ հիմա ամեն ինչ քեզ ես վերցնում։ Հիմա ես ուզում եմ երեխա ունենամ ու իմ ընտանիքի հետ ապրեմ։ Ուզում եմ ամեն ինչ անեմ իմ երեխայի համար ու տամ ամեն ինչ, որ ես չեմ ունեցել այսքան ժամանակ։ Զգույշ եղիր, որ նրան չփոխանցես քո մեջ եղած չարությունն ու դաժանությունը։ Մայր լինելուց առաջ պետք է բարի լինել, ուրախ։ Երեխատ վերցնելու է քեզնից այն, ինչ որ դու ունես։ Դեռ կհասցնեմ։ Նայիր ուշ չլինի, ես ամեն ինչ տեսնում եմ։ Եղբայրդ էլ է մտահոգ քեզ համար։ Մտածիր ասածներիս մասին։ Մամ, հոգնել եմ, ինձ էլ տարկո հետ, հանգստություն եմ ուզում։ Չի կարելի, հանգստություն վայելելու համար մաքուր լինել է պետք։
Վաու, ման ինչ սիրուն ա, բայց հլը նայի մերկ մարմին, աղջիկ տղա, չքան կիրք կա, ռոմանտիկ ա, շատ սիրուն ա ման, արտակ, չքան լավն ա, լսի ոնց որ բնորինակ լինի, այդքան սիրուն ա, ես կողմից չէի տեսե, ես կողմից պատկերը լրիվ ուրիշ ա ման, Գա Ես պետքա նկարեմ սա, եթե ես աղջկա։ Գաբետի հետո էլի։ Հասկանում ես, պապան երբեք ասենց չեր եղել։ Ինչի համար է սենց խոսած իմ հետ։ Ման, միգուցե իրան դուր չի եկել, որ արտակը քեզ մերկ մարմին ա նվիրել։ Լսի, պապաս հետամնաց մարդ չի եղավ, ինքը շատ զարգացած ա։ Էդ էլ ասեմ, ինքն ա ինձ Ռոդենի գործերին ծանոթացրել։ Ու իրա շնորհիվ ա, որ ես քանդակագործությունը շատ եմ սիրում։ Մի րոպե։ Ու հենց այս գործն էլ ինքը շատ ա սիրել։ Ման, բայց արի ընդունի, որ արտակի կողմից այդքան էլ պարկես չի քեզ, ասենք, մերկ արցան նվիրելը։ Ոնց որ ուզում ասի, որ ինքը քո մարմինն էլ ա ուզում։ Ինչ ես խոսում։ Ինչի համար եք ամեն ինչի մեջ վատ է փնտրում, եթե չկա։ Այս ընդամենը քար ա, ոչ թե նամակ։ Իսկ ինչի համար արտակը ինձ էս նվեր տվել, իմանալով, որ ես շատ եմ սիրում։ Արի խոստովանի, որ քեզ դուր ա եկել, որ արտակը քեզ համբույր ա տվել, որովհետև իրականում դու արտակի հանդեպ զգացմունք ունես։ Զգացմունք, հա։ Գաբի, ես այդ զգացմունքը իմ մեջ շատ շուտվանից եմ թաղել։ Իմանալով, որ իրա ծնողները չեն թողելու ոչ էլ մերոնք։ Եղավ։ Ու ինչ ես մտադիր անել։ Ինչ։ Պապան Արմանին շատ է հավանում։ Ինքն էլ անտարբեր չի իմ հանդեպ։ Սո որոշել եմ իր հետ դուրս կգամ։ Շատ լավ։ Իսկ դու ինչ ես մտածում Արմանի մասին։ Չգիտեմ։ Ես էլ եմ իրան հավանում։ Հումորով մեկ է խելացի տղա է։ Այդքանը։ Էլ ավելացնելու ոչ մի բան չունես ինձ։ Էլ ինչ էիր ուզում ավելացնել, հա։ Նորմալ մարդ է։ Ոչ մեկից չի տարբերվում, ոչ վատնա, ոչ էլ լավնա։ Ալո, Ռադիկ քունը չի տանում, ոչ մի բան չի եղել, ասեցի ոչ մի բան չի եղել, հիմա ուզում եմ գամ տոմսերը վերցրու, որ առավոտ թռնենք, ուզում եմ միասին լինենք, Ռադիկ, ամեն ինչի մասին մոռանամ, գնանք, ոչ մի բանի մասին չհիշեմ, Ռադիկ վաղը չկա, տոմսերը վերցրու, վաղը թռնում ենք, ես հիմա ճամպրուկներս հավաքում եմ, Okay, bye. Ման, գիտես կարող է փողոցում քայլես, ինչ որ մեկին տեսնես, շատ հավանես։ Հետո անցնի ժամանակ ու մնա ընդամենը տանցորդի սիրուն ժպիտը։ Մոռանաս գնա, ինչ եմ ուզում ասել, որ միայն դուր գալը շատ քիչ է Արմանի հետ հարաբերություններ սկսելու կամ շարունակելու համար։ Լսի, պապան Արմանին շատ է հավանում, Գրեգն էլ է տեսել իրան, ես վստահ եմ, որ պարգևն էլ կհավանայի, բոլորը ուրախ են, ես էլ հանգիստ եմ։ Դու հիմա տաքացած ես, չես հասկանում ինչ ես խոսում։ Ես չգիտեմ, թե դու ումից ես ուզում վրեժխնդիր լինել, բայց իմացի, դրանով մենակ քեզ ես վնասելու։ Գաբի ումից վրեժ լուծեմ, հե? Տիկին Լուսինեից, թե Գևորգ Հոպարից, ես ով եմ իրանց համար, ընդամենը իրանց են հոռացած տղու ծառան եմ,
Ու ես վստահ եմ, որ վաղ ինձ ասելու են գնաս տեղից, մենք քո կարիքը չունենք։ Գիտես ինչ։ Լավ եղավ, որ սենց եղավ։ Ես իմ կյանքը ավելի լավ կդասավորեմ։ Դու հիմա իրանց տղեն իմ համար հոգս էր լինելու։ Դու հիմա տաքացած ես ու չես հասկանում ինչ ես խոսում։ Քո կյանքն է, դու ես որոշումներ ընդունելու, բայց խնդրում եմ, սառը գլխով որոշումներ ընդունի։ Ինչ ես անում, ում ես զանգում։ Կիմանաս, հավատա, որ ես հիմա շատ սառն եմ մտածում։ Արման, նույն ինքը մանեն։ Արման, ես վաղ ուզում եմ քեզ հրավիրեմ Գրիֆիթ Փարք։ Չէ, ծնունդ չկա, նվերի կարիք էլ չկա։ Առավել ևս շամպայնի։ Քեզ երկուսանց կես հարմար կլինի հանդիպենք։ Okay։ Հա, չմոռանամ ասեմ, որ ընկերուհիս իր ընկերոջ հետ է լինելու ու կծանոթացնեմ քեզ իրանց հետ։ Okay, դե լավ, դե վաղը կհանդիպենք։ Bye։ Լսի, դու գժվել ես, ես վաղը կարևոր հանդիպում ունեմ։ Ուրեմն այդ հանդիպումը կհետաձգես։ Մեկ էլ Ջոյիդ հետ կծանոթացնես։ Լավ, բայց չենք անելու, ուր ենք գնալու։ Ուր ենք գնալու։ Գազանանոց կգնան գազաներին տեսնելու, կուրախանան, կծիծաղան, կանցնի կգնա։ Ուր ենք գնալու։ Գազանանոց։ Ոայ, ինչ լավ է գազանանոց։ Հա, իմիջայլոց համել ես լեոպարդին կտեսնեմ, մի տեսակ ուզում եմ շոր կարեմ հենց իրա նման, բայց Հիմա զանգում ես Ջոյիդ, թե չէ։ Համոզեցիր։ Հայ ինտերնետի տիրակալ։ Ոնց ես, հոգնած չես։ Շատ լավ, դե մի հատ հենց հիմա աթոռից բռնվի, քանի չես ընկել։ Ես քեզ վաղը հրավիրում եմ պարկ։ Ինչ կարևոր է, կարոտել եմ, թե չէ Wi-Fi։ Համել չմոռանամ ասեմ, ընկերուս հետ եմ ծանոթացնելու։ Դե հանկարծ չուշանաս։ Ես իրավունք ունեմ, դու չունես։ Լավ, այդ սիրուն կոմպլիմենտներդ պահի վաղը կասես։ Okay, կհանդիպենք։ Bye։ Գոհես մանեն։ Շատ։ Ինչ լավ է։ Էս մնում է մոտը տեղավ, վաղը հետդ փարք կբերես։ Գաբի, եթե մի բան ա եղել, չէ, գլխովդ ես պատասխան տալու։ Այդ մազերդ հատիկ կխուզեն։ Չէ, մենակ ոչ մազերս ման։ Լսի ես ձիվանը տուրա։ Լսի երկար պատմություն է։ Տարել եմ, որ վերանորոգեն, մի տեսակ ուրիշ գույներ եմ ուզում։ Դու կպատնեմ։ Ասա որ էս է լավ հարմար։ Հա, շատ։ Ունես լուրջ եկել նստել եք վրաս եք նայում, ոնց որ մեղադրող ու դատավոր լինեք։ Ես էլ մեղադրյալ եմ։ Էդ ինչից է դենց վերցրի, որ Արտակ ջան։ Ընտանիքով հավաքվել ենք, նստել ենք։ Ինչ կա դրա մեջ։ Էլի մի անում եք։ Չէ, դեռ նման որոշում չկա։ Բայց ինչ ընտանիքի մասին է խոսքը այդ դեպքում։ Հիմա այս պահին, որ այստեղ երեքով նստած ենք եւ զրուցում ենք, ընտանիք ենք տղաս։ Ես ու հայրդ քո մասին էինք խոսում, ուզեցինք որոշ հարցեր քեզ հետ միասին քննարկել, ինչ կա այդտեղ։ Լսում եմ։ Արտակ ջան, ինչ մտադրություն ունես տղաս։ Ես բուժման համար չեմ ասում, դա ինստիտուցիան արդեն շարժման մեջ է։ Ինչ հարցով, ինչ եմ որոշել անել։ Սպասի Գևորգ։ Տղաս, քո ապագայի հետ կապված։ Բալես, բուժումդ լավ ընթանում։ Արդեն քայլելու փորձեր ես արել։ Ինչ մտադրություններ ունես քո հետագայի հետ կապված, Արտակ ջան։ Պատրաստ եմ քննությունների։ Բալես, դու դեռ մի տարվա դասեր ունես վերցնելու, ինչ քննություն։ Ես ամբողջ կուրսը սովորել եմ։ Էդ երբ ես արել Արտակ ջան։ Ձեզանից գախնի է պահում։ Դա ձեզ թվում է ամբողջ օրը կամպյուտերի դիմացը նստած խաղեր էի խաղում։ Շատ ապրես, Բալես, բայց ինչի գախնի։ Ուզում եմ սուրպրայզ լինի։ Անկեղծ ասած տղաս, ես
չէի սպասում, բայց քեզանով շատ հպարտ եմ։ Բալես իսկ սողակի հետաքրքիր է։ Մանեն տեղյակա որ դու on-line դասեր ես վերցրել։ Մանեն ինչ կապ ունի ընդհանրապես։ Ասում եմ ոչ մեկ չգիտեր։ Թե Մանեին գլխից դայակ էր կանգնացրել, որ ինքը ամեն ինչ իմանար ու ասեր քեզ, բայց չասեց քեզ։ Եվ որ այս սենց է, այս սենց։ Հետը խոսալ չի լինում։ Հետո էլ ասպես ինչ ես նյարդային դարձել։ Լավ, հանգստացեք։ Գոնե հիմա յոլա գնացեք իրար հետ։ Ճանապարհին գնալուց վեճ, հետ գալուց վեճ, Ֆրանսիայում վեճ, Գերմանիայում վեճ, դարել եք միջազգային վիճողներ։ Արտակ, հաշվի չես առնում, որ մորդ հետ ես խոսում։ Հարգանք ցույց տուր մի քիչ։ Ինչ հարգանք։ Ես իրա number 1 թշնամին եմ։ Թող ինքը հաշվի առնի, որ իր սեփական որդու հետ է խոսում։ Թող ինքը հաշվի առնի, որ ես վաղուց երեխա չեմ։ Լավ։ Հանգստացեք, եղավ անցավ ինչ որ այ հանգիստ։ Արտակ ջան, լսիր։ Դու չես ուզում այդ քո բնութագրերը ուղարկես փաստաբանական այդ մի քանի գրասենյակներ կա որ 3 տեղից գավերներ ունեմ։ Մնում է ինտերվյու անցնեմ ու վերջ։ Շատ ապրես տղաս։ Տեսա՞ր։ Բարև։ Նստի։ Դաս ունեմ անելու։ Դասը չի պահնի, նստի։ Նեղացել ես ինձ անեց։ Չէ։ Խոսակցությունից ես պահնում։ Չեմ նեղացել։ Իսկ եթե ավելի կոնկրետ։ Ոչ թե նեղացել եմ, այլ վիրավորվել եմ։ Իսկ ինչի։ Ես ճիշտ չէի։ Գիտես ինչի եմ վիրավորվել։ Որովհետև ես քեզ առիթը չեմ տվել իմ մասին այտենց մտածես։ Մանե։ Այս տարիքում անսխալ մարդ չկա։ Ես էլ կսխալվեմ, դու էլ կսխալվես։ Դու ինձ հենաս այդ տղային նավերը ետ վերադարձրեցիր։ Հա, վերադարձրել եմ։ Հիմա կարող եմ գնամ։ Չես ուզում խոսես իմ հետ։ Ինչի մասին։ Մանե ջան, աղջիկս։ Ամուսնանալը շատ լավ բան է։ Ես հասկանում եմ քեզ, բայց այդ տղայի հետ ես չեմ ուզում որ դու ամուսնանաս։ Նա քեզ համապատասխան զույգ չի։ Պապ, գիտես ինչն է վիրավորական, որ մարդուն չտեսած ինչ որ եզրակացություններ ես կազմում իր մասին։ Լինում են դեպքեր, որ մարդուն կարող ես չտեսնես ու կազմես քո եզրակացությունը։ Իմ իմանալով, իմ հասկանալով։ Այդ տղան քեզ համապատասխան զույգ չի։ Ու ոչ մի բանով քեզ չի կարող ուրախացնել։ Ոչ իր փողերով, ոչ էլ իր վերաբերմունքով։ Պապ, ինքը այս 2.5 տարի այդ անկողնուն է գանված։ Ոչ ոտքերն են աշխատում, ոչ էլ մեջքը։ Ու ես երբ որ ինձ պատկերացնում եմ իր վիճակում կգժվեի։ Իսկ ինքը նորմալ մարդ է։ Նախ ես քեզ ուզում եմ խնդրեմ տոնոտ իջացնես։ Երկրորդ ուզում եմ Տորքանգեղը լինի։ Ուզում եմ Սասունցի Դավիթը լինի։ Ուզում եմ Վարդան Մամիկոնյանը լինի։ Ես քեզ այդ տղայի կողքը չեմ պատկերացնում, չեմ տեսնում ու վերջ։ Նախ եւ առաջ ես քեզ չասեցի, որ Արտակի հետ ապագա եմ կապում։ Հետո ինքը շատ հասարակ մարդ է։ Այսքան ժամանակ չի եղել, որ ինքը ցույց տա, որ ունևոր է։ Կամ ինձ ավել վճարի։ Գիտես ինչի համար, որ ինձ չվիրավորի։ Ու փաստորեն իր համար իմ հետ վիճում ես, հա։ Կռիվ ես անում։ Հա, վիճում եմ։ Հետն էլ պաշտպանում եմ Արտակին։ Գիտես ինչի համար։ Որովհետև այդ ամեն ինչը քո ենթադրության մեջ է։ Ու ինչ թերություն նշեցիր, այդ ոչ մեկը Արտակը չունի։ Կներես, բայց ես հիմա դասեր ունեմ անելու։ Ես երեխեքին ինչ ասես մեկ ախ։ Ուղուտ չունի։ Իրանց են անում։
Ապրես բալես։ Բայց ինչի ես գախնի պահում։ Կարող ես չէ խոսել, կիսվել իմ ու հորդ հետ։ Որ մենք էլ մի քիչ ավելի հանգիստ լինենք, իմանանք, որ մեր տղեն ճիշտ որոշումներ ա կայացնում, ճիշտ ուղու վրայա, մի քիչ կան հանգստանանք։ Որովհետև երբ որ քո հետ անկեղծ եմ լինում, այդ ժամանակ ամբողջ իմացածդ իմ դեմ զենք ես սարքում։ Լավ, հանգիստ։ Եկեք գոնե այսօր հանգիստ խոսենք։ Տղա ջան, խոսքը քո ապագայի մասին ա գնում, քո կյանքի։ Մենք այդ իրավունքն ունենք քո մասին անհանգստանալու։ Հասկանում եմ, բայց ստիպելով չի, որ անպայման ձեր ուզածով ես շարժվեմ։ Քեզ ստիպող չկա, տղաս։ Մենք ուզում ենք հասկանանք, թե ինչ կա քո մտքում։ Որպեսզի եթե ժամանակը գա, իմանանք, թե ինչ խորհրդով քեզ օգնենք։ Եթե լսի, ասողին լսող ա պետք։ Լսում եմ, մամ, մենակ մի կռվի։ Արտակ, դու Գերմանիայում ծանրոց ուղարկեցիր Հայաստան, ինչ որ Հասմիկ անունով աղջկա։ Կարաս ասես ով է այդ Հասմիկը։ Հասմիկի հետ ես Facebook-ով եմ ծանոթացել։ Ահագին ժամանակա հետը շփվում եմ։ Ինքն էլ նույն իմ վիճակում ա գտնվում։ Մեկ-մեկ իրան օգնում եմ, որ գոնե մի քիչ ուրախանա։ Այսինքն լուրջ հարաբերությունների մասին խոսք չկա։ Ինչ լուրջ մտադրության մասին է խոսքը։ Մենք ուղղակի ընկերներ ենք։ Դժբախտության ընկերներ։ Լավ։ Իսկ ինձ կարաս ասես։ Դու կյանքում ինչ որ մեկին աչքիդ առաջ ունես, որի հետ կուզենայիր, որ ասենք կյանքիդ հետագա ժամանակաշրջանը անցկացնեիր իր հետ։ Ում մասին ես խոսում, ես ինչ որ մեկը կա, ոչ մեկ չկա, ում ունենամ աչքիս տակ։ Ինչի ես սուտ խոսում։ Կարծում ես ես չեմ տեսնում մանեին ոնց ես նայում։ Հա? Հայացքներդ չեմ նկատում։ Ասենք թե նայում եմ, ինչ ա փոխվում դրանից։ Այն որ դրա նվերի խաթեր բուժմանը ամբողջ չարչարանքը ջուրը ընկավ։ Ինչ դու իսկականից մտածում ես, որ մանեն կարող է քեզ ուզի։ Հա։ Որ ես ուզեմ կամուսնանա։ Չէ, տղաս։ Մանեն քեզ չի ուզում, դու իրան պետք չես։ Ինքը քո հետ չի ամուսնանա։ Դու չգիտես։ Մանեն եթե սիրի, իմ ես վիճակին չի նայի։ Դու իրան ընդհանրապես չես ճանաչում։ Լավ էլ ճանաչում եմ։ Դրա նման 60 հատ աղջիկ ձեռիս տակ են աշխատում։ Ամեն օր։ Հերիքա գիտես, հերիքա երազանքներով ապրես։ Իջի ցած։ Լավ, Լուսինե։ Հանգստացիր, տղաս, հանգստացիր։ Հիմա գնա, հա, պապ, ես ոչ մի բան չեմ ուզում խոսեմ։ Հանգիստ թողեք ինձ։ Լավ, հանգստացիր։ Բայց հետո լուրջ տրամադրությամբ կխոսենք, ավելի հանգիստ վիճակում։ Ռադիկ ճանապարհին եմ գալիս եմ։ Աշոտ, ես Ռադիկի հետ վաղ առավոտ թռնում եմ։ Այսինքն մի քանի ժամից, որ հասնեմ, կգրեմ կամ կզանգեմ։ Okay, merci. Քեզ էլ good luck. Bye. Շատ ես բորբոքվում, Լուսինե։ Հասկանում եմ, այս ամեն ինչը
ժամանակի ընթացքում էս ձև դարձար։ Ինչ ձև։ Հենց այսպես նյարդային։ Բայց Արտակի հետ խոսելուց պետքա փոխենք մեր խոսելակերպը, ավելի հանգիստ պետքա լինենք։ Խոսեցիր Արտակի հետ։ Մենակ մնացիր խոսեցիր, չէ՞։ Հետդ խոսեց։ Լսեց ինչ է իր ասում։ Լուսինե, դու էլ Արտակին հասկացի։ Երիտասարդ տղա է, ամեն ինչից զրկված։ Դարձել է լրիվ նյարդային։ Ուրիշ միջոց է պետք։ Ինչ միջոց։ Մոտեցում, հանգիստ մոտեցում ավելի։ Ոչ նյարդային մոտեցում, հանգիստ։ Վայ Գևորգ, ինչ կապ ունի ինչ մոտեցում։ Տղեկ պարզ ասեց, որ եթե ինքը սիրի, մինչև վերջ կգնա։ Այդ ինչ է նշանակում, որ ինքը թքած ունի։ Քո խոսքերի վրա, իմ խոսքերի վրա, մեր կարծիքների վրա։ Գիտես ինչ։ Ես այս երեխուն ես դժվար իրավիճակների միջով չեմ անցկացրել, պահել, մեծացրել, սենց փայփայել, որ տամ այդ մանե կոչեցյալին։ Բավական է, Լուսինե, բավական է, վերջացրու։ Ինչ ես այդքան հարցը բարդացնում։ Այդ տղան վերջի վերջո ինչ որ մեկի հետ պիտի ամուսնանա, թե չէ։ Ինչ ես ընկել այդ աղջկա հետևից։ Ով չգիտեմ, Գևորգ։ Շատ վատ ես տրամադրված այդ աղջկա նկատմամբ։ Վերջի վերջո դու ինքդ ես ասում, որ մանեն տոն չի տալիս։ Ես մի օր այդ հարցը կլուծեմ հանգիստ, իմ ուզած ձևով, ոչ այսպես։ Իսկ մանային վաղը գործից հանելու եմ։ Ինչ վաղը։ Չէ, հեսա գնում եմ զանգեմ, թող վաղվանից էլ չգա։ Միշտ ապիր։ Կարող ամեն ինչ վնասես։ Լսի Գևորգ, չգիտեմ է, հիմա այս պահին բոլորը աչքի սև են երևում։ Այդքան բան։ Դու արի հանգստացի, իշ ես Արտակի հետ կխոսեմ, կաշխատեմ համոզեմ, տեսնեմ, որ հանկարծ ես մոտ ժամանակներում առաջարկություն չանի։ Իսկ մինչև այդ հետո մի բան կմտածենք։ Մինչև երբ, բայց լավ։ Իսկ եթե առաջարկություն անի, ու մանեն էլ չմերժի, ինչի պետք է մերժի, կարես ինձ ասես։ Արի այսպես անենք, արի թող Արտակը առաջարկություն անի, ես մանեի հետ կխոսեմ նորից, թող մանեն մերժի։ Ես խոսում եմ։ Ասում եմ քեզ, իսկ եթե չմերժի, մանավանդ հիմա գիտի, որ վերականգնվում է երեխես արդեն։ Հենա քայլելու փորձեր է անում։ Կարող է Արտակից լավ մեքենա ճարելու, սովորած, հարուստ, տեսքով։ Հələ տաղուտն ու դրան նայ։ Գանձ երեխես դրա համար, հասկանում ես։ Լավ, դա էլ կա։ Բայ Գևորգ, էլ չեմ կարողանում։ Էլ չեմ կարողանում ես։ Սպասիր, հանգստացիր։ Հիմա եթե մանեին գործից հանես, Արտակը ավելի է լարվելու։ Մեր հանդեպ։ Փող ունի, չափահասա, անզոր չի, օրենքից հասկանում է եւ ուզենա կարող է ըստ օրենքի գնա եւ առանձին ապրի։ Ինչ ես անելու։ Եվ դեռ իրավունք էլ ունի, որ թույլ չտա մենք իրան տեսնենք։ Արգելի մեզ իրան տեսնելու։ Այդ ժամանակ ինչ ես անելու։ Այդ տղա դու ուզում ես ինձ տանեն գժանոց։ Որ տենց բան եղավ, ես հաջորդ օրը կյանքիս վերջ կտամ, հասկացի ես էլ ում համար եմ ապրում։ Կարես ասես, ես ինչի համար եմ ապրելու։ Լավ, հանգստացի։ Աստված ջան, Աստված, որ մեղքիս համար եմ ես այսքան պատիժ տանում, չեմ հասկանում ախր։ Հանգստացի։ Մեղքս որն է։ Քեզ բան։ Կարող է տենց ես անում, որ մնամ այսօր մոտդ։ Աչքի տա երևում։ Լավ։ Չէ, ես այսօր հաստատ այստեղ եմ մնալու։ Մի բան կմտածենք։ Համել Արտակին պետք է մի 2 օր, որ հանգստանա, իր նյարդայնությունը հանդարտվի, հետո տեսնենք։ Մի լուրջ բանի պետք է գանք։ Եվ խնդրում եմ ինքնագլուխ ոչ մի խոսք նորից։ Ինքնագլուխ քայլեր չլինեն, Լուսինե։
Ես մեմունի ջուրնով է արես, գուրդիս կբացվի, կնասիկ բալինքով է, մոտ է բալինքը։ Չէ, երեխեքն են արում։ Արամ ջան։ Չէ, բացվա։ Քեզ համար շատ եմ մտածում։ Ինչի։ Էդ որ չեմ խոսում, գիտես թե չեմ անհանգստանում։ Ախր դու էլ ես տանջվում է։ Դու մաջան ինչի կտանջվիմ, ցավը տանեմ։ Ապա պետք է տանջվիմ, մե ինչ պետք է նեմ, սկան տարի է հազիվ երեխեքս եկան հավաքման կալխիսը, բայց չտանջվիմ։ Այդ տանջանքը երջանկություն է, մաջան, երջանկություն։ Լսի ինչ կսեմ։ Այդ բանուշկը է, Միքայելը։ Խոսացի հետ մի երկու անգամ։ Գերեվա տուն պայող տղա է, կարգին տղա է, հա։ Միքայելն ով է։ Բա էլի ելար երգիկ Միքայելով է։ Դու մերի ինգերը, մերի մարդը, Միքայելը։ Հա, հիմի էլ Միքայել, հա։ Բա Միգել չէ։ Դու մա իրա իսկական անունը Միքայել է։ Ընկերները տղեկը դուսը իրան Մայքլ կսեն, դե Ամերիկա է էլի։ Մերը չեմ հասկանում, ի Միգել կսեն։ Բայց կարգին տղա է, հա։ Հավեսին տղա է։ Հա, դե լավ է։ Հա։ Կսեմ, եկուս մի սորոր թորս ծնվավ, չէ։ Ու ես սաղ հոգսը չեմ թողնի այդ տղի վրա կամ մերիս վրա։ Լուրջ ծախսեր բդենեմ, հակին բան բդե առնիմ։ Ես մի քանի բան եմ առել Արամ ջան։ Աջան քո առածը դիշ պետք է եղնի մի քանի մատ շորմոր չուլու փալաս ես առելի։ Այ մար ես լուրջ բաների մասին խոսամ, մաջան հատոп կառավատ պետք է առնիմ թորից։ Երկու հարգանի։ Հա։ Որ առաջի հարգը խաղա երեխեն չիշիկ միշիկ են է, երկրորդ հարգը էլի քանի։ Սե երեխեն սարկայական չքանի։ Հա մի քանի բան էլ թողալան առնի։ Մաջանի միշիկ խոսասոր։ Հալա այն փող ուրդից որ առնի։ Ես պետք է չտամ էլի։ Դա որ երեխեն ծնվավ $2000 կուդամ մերիս, հա, գիտես մեկ է ինչ որոշ, լսեք, ասեմ, բայց մարդու չսես էլի, երդում կեր։ Չեմ ասի ասա, քո ասած ես ուրիշի կասեմ արա։ Հա, ես եմ, նայ, երդամ բանկը մի ադամ հաշիվ բացեմ, թորիս անունով, մա անդերից փող տնեմ, 18 տարի լրացավ թե չէ երեխես արդեն իրա, քոլեջի փողը պատրաստ կունենա չելը։ Լսի, ես որ եկել ալան, մշտական է եկել։ Մա, ոնց ինչ մուղամբասկ են ես գիտես թե չեմ հասկնա նամյոկները ինչ է։ Չէ, մա, Երևանի տունը ծախել չկա։ Շտանգան է եկել։ Այ մար, թող է տունը էլ Երևան, թող էրտա մնա։ Եկուս կարող է կարենս սենք թե չարմար, չուզեն աստեղ ապրի, կամ ալան, Երևան տուն չունենանք, մարդ պետք է իրա հայրենիքում մաջան տուն ունենա, տուն։ Սաղս էլ էմիգրանտ ենք, դա Ամերիկա կաբրինք։ Մեկ է տեսար եկուս մյուս օր ես Ամերիկացին սա որ էմիգրանտ է, ելեք ռադներդ քաշեք կնացեք, մենք էլ ելակ սուսուփուս կնացիք։ Տուն չունենանք, խո չեք էտա ուլիցը քնի։ Հոմլես ենք, բոմժի ենք, ինչ ենք։ Այդ չհասկացա, այդ ինչի պետք է չուզեն։ Սրանից լավ երգիր են գտնելու։ Տոմաջան, այնպես խոսած իշխոր Պապդ Կոլումբոսի նավի բոցմանն է եղել, դու էստեղ ես ծնվել, հետո ղերգել են որ Հայաստան ապրի, ոայ կուտուն է շիվի։ Արամ ջան, ուրիշ բան եմ ուզում ասել։ Հալասա, բարյամո եսա մի, ես կոմեկով գիտ։ Սխալն էլ ամարդու համար, ներումն էլ ամարդու համար, ինքը շատ ապատժվել, այդքանը հերիքա։ Ալայ մարկս ես։ Հա մաչան, ես չեմ պատժվել, հլա ալան երեխեքի հետ է պատժվել, իրանք խամպով են եղել, ես սաղ կյանքը սadzինոշնի եմ պատժվել, լավ մա, հասկնամ իշք սես բայց հալը տեսնի Կորանամ ես։ Չիդեմ մա, գիտես ինչ կմտածեմ։ Ինչ։ Այն վաղտ ուրիշ էր, հասկնաս կը ճայել էինք, որ սխալվանք։ Ամի տարել ենք, եկամար տարիքները սարել ենք, վախենամ գելի սխալվեմ, գիտես, հմի արտենել։ Խոսա հետ, Արամ ջան, խոսա։ Մակ խոսամ, լավ,
Հələ պատրաստ չեմ էլի այդ խոսակցությանը։ Էլի էս Կարենը սելնի, բան, տեսնենք ինչ կեղնի, անպայման կխոսամ, խոսպես չեմ թողնի, վերջը մարդ ենք էլի։ Չես խոսում, վախենում ես ճիշտն իմանալուց։ Դրա համար էլ չես խոսում։ Համա վախենում։ Խորանամ ես սենց խեղճաթած քեզ չէի տեսել։ Երեխեքը եսին ձև քո մեջքը ծռեցի։ Մա էլի սկսեցիր։ Երեխեն ծանողի մեջքը գծառե։ Ես քո մեջքդ հետ ծառել եմ։ Հələ նա շատ սպորտմեն իշխորեղնի, շտանգիստ եղնիս մեջքը ծառե, ընդհանրակը։ Երեխեն ծանողի մեջքը միշտ պնդացնողն է։ Եղավ։ Լավ, մա։ Իսկ եթե լույս խոսամ քեզ եմ։ Չգիտեմ։ Թողենք ասուն էլի, եթե Աստված կամեցավ կեղնի, եթե չկամեցավ չի եղնի։ Հարամ ջան, աղոթի, մերն եմ Աստծու զորությանը, հավատով, Աստծուց ինչ որ խնդրես, կտա, դու մենակ աղոթի։ Համոչ է, կուզաս հեմի ելնի մեր տամ աղոթեմ կամ, ավելի մոտ, ծավըտ տալեմ, լավ կեղնի, մի մտացը, կեցիլը կարենը սելլի կա։ Տղա ջան կներես, նոր է երեկ է, չթողեցի հանգստանաս։ Բան չկա պապ ջան, մեկը ոչ հանգստանալու է ոչ էլ։ Այնքան բան ունեմ քեզ պատելու, որ չես սպասում երբեմ քեզ տենալու։ Պատմի տենակ, ինչ տեսար, ինչ չտեսար տղա ջան։ Թինայի համար եմ ոգևորված պապ ջան։ Այնքան է սիրե Հայաստանը, ասում եմ մյուս անգամ եթե դու չեկար, ես եթալու եմ Հայաստան, դու ոնց ուզում ես արա։ Այդքան սիրել է։ Հա, առաջ օր ուղարկել էի Տաթևի վանք, գնացել են դե զանգել ես, գիտես ինչ ասում։ Ասում եմ, «Պարքև ջան, ստե եմ մնում, ստեղ աստղերը մոտիկ են երևում»։ Դե լավ է, ուրեմն ինձ կհասկանա, որովհետև ես իրա որ բացատրում էի Հայաստանի մասին, պատմում էի, չէր կարողանում աղջիկը ընկալել, բայց հիմա փառք Աստծու շատ լավ է, որ սիրել է։ Շատ է սիրե, պապ, ասում եմ, ստեղ այնքան լավ է, սա հայերեն են խոսում։ Բամատ ամենավերջը գիտես որն է, գնացել ենք Ղարաբաղ, այս Ղարաբաղցուն ուզում է یا պարսկայերով բան բացատրի։ Թե ինչ են խոսում, դե կարել եմ գծուստամ գտնես ինչեր են խոսում։ Աղքացան իրար։ Չգիտեմ ոնց արես Թինան, ոտով, ձեռով, թե ոնց բացատրես, զորով տարան Թինային ժինգյալով հաց ուտելու։ Ասում եմ, «Պարքև ջան, կլինի 6 հատ եկան են պապեն մամեն ուտեն»։ 6 հատ։ Ես շատ գիտեմ։ Ասա իր աղջիկ ջան, միջև էս ժանգյալով հացը բերենք հասնենք ստեղ։ Իրա համներ կկորցնի տեսներ վերեն։ Հետո ում տեսար, ում չտեսար մենոցից։ Պապ, այնքան լավ անց է։ Գնացինք այրոպորտ, հենց իջանք, տենայր եկան, VIP, այն ընկերը ճարտարապետ է։ Եկան մեզի մի քանի մեքենայով դիմավորեցին, տարան, այնպես լավ մարդ է, պապ։ Գնացել էր ինձնից առաջ, տեսել էր այդ տարածքը, գծել էր։ Շատ ընտիր մարդ է։ Այնքանից էր գծե, որ այդ մեր նախատեսած պլանից ասենք մի քանի անգամ ավել մարդիկ են, ասենք երեխեք պետք է տեղանեն այդտեղ։ Ու նույն գումարի մեջ, շատ լավն էր, պապ։ Կհավատաս, ես իրա ոչ մի բան չէի ասել։ Չէ, արտակարգ մարդ էր։ Ունես կռի բերանում հետս, իմ աղբոր տղին իմ տան մեջ պետք է ապրի, ինչ հյուրանոց։ Դու կապել է, արի մեր տուն, ուր գամ ցավը տանեմ հյուրանոց ունեմ։ Գիտես, սա վեկալած է։ Բայց դե գիտես։ Իսկ մեր շինարարներին տեսար։ Պապ, այս անգամ չհասցրեց, այնքան թղթի գործ կար ցավը տանեմ, բայց մյուս անգամ անպայման կտենամ։ Անպայման պետք է տենաս տղա ջան։ Մենակ ինձանից ենք խոսում, պապ ջան, ձեզանից ինչ կա։ Դե մենք ինչ։ Գրիգորը որոշեց գնա ռիհաբ բուժվի, վերջնականապես ընդունեց, որ այդ զիբիլը օգտագործում։ Շատ լավ է, պապ ջան, ես ուրախ եմ։ Կուզեի, որ դու ինչ-որ հանցագործություն անեիր։ Ինչի՞։ Որ դատարանում ես քեզ պաշտպանեմ ու արդարացնեմ։ Ես նույնիսկ ամբողջ process-ը պատկերացրել եմ։ Արտակ, դու իսկականից քիչ ես։ Վաղ ավելի լավ կլինի։ Վաղ այախմեր։ Որ կնեմ էլ չեմ ելնի։ Դու երկու մուխ կաշեմ դզվեմ արդ։ Ինչ ես խոսում, գրեք մոռացի չկա տես բան։ Պետք է դիմանաս, գրեք հանգստացի մի հատ։ Հա, ոչ եմ իշի։ Ինչքան ես սիրուն տղա եմ, ես շաբաթը ման եմ գալի Facebook-ում չեմ ճարում հայրան։ Հա, ըդի քերոջս տղեն է։ Հա, ասում ես, հիշել եմ։ Մեկ էլ մի հատ ուրիշ աղջիկ կար, հիշեցիր։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում
այսքան հեռու ճանապարհ անավար